Համասկայնի Փարսագանաչյան երաշտական քոլեջի գազմագերվությամբ հայրենի ճուտագահար Հովիկ Կարախանյան դվավ նվակահանդեսը Թաշնագի նվակակցությամբ քոլեջի դնորեն Արմեն Քեչեգի։ Նվակահանդեսին պատմական խոսք արդասանեց Լևոն Շանթ մշակութային կենտրոնի դնորեն Ռաֆի Դեմիրճյան, որը մեծ Կարախանյան եւ Քեչեգ նվակեցին Բեթովենի եւ Բրամզի գործերեն։ Իբրև վերջին գդոր նվակվեցավ Գոմիդասի Գրունգը Չերմ Ձափերու եւ Փարսեր Կնահանդանքի արժանանալով։ Հովիկ Կարախանյան մասնակցած է բազմաթիվ պարադոններու եւ նվակահանդեսներով հանդես եկած է դարբեր երկիրներում մեջ։ Հայգազյան համալսարանի հայագիտական